ցանկացած դեպքին ինչ որ մի հետք թողում է, մանավանդ ինչը վերաբերում է երեխեքին, շատ ցավալի է։ Վանաձորինը ինձ երբ կանչը եղավ, գործիքներս վերցրեցի, իմ գործընկերներիս հետ գնացինք այնտեղ, դեպքի վայրը տենալով անցա աշխատանքի։ 7 տարեկան բալիկին գտա մոտավորապես դեպքի տեղից մի 500 մետր այն կողմից։ Ինքը ափի վրայից ծառը ընկել էր ջրի մեջ, փուճուրը գնացել էր ծառի տակ։ Շոշափելով թաթիկից գտա, հետո դժվարությամբ հանեցի այդ ծառների, այդ ճյուղերի մեջից, սկսեցի արդեն հաջորդի որոնումը։ Տևեց մի քանի օր, 10-ին 11-ին հասնում էի տուն, փորձում եմ քնեմ, դե չեմ կարող։ Սաղ գիշերը պարկում մտածում էի, քարտեզով բացում նայում էի, որտեղ կարա երեխուն պահած լինի, որ ես այդ տեղը նայած չլինեմ, որտեղ է թամ նայեմ, որտեղ բաց թողած կա։ Գետի աշխատանքի ինքնին շատ բարդ է։ Ու անսպասելի, անակնկալ ամեն ինչի հանդիպում ես, ամեն բարդության հանդիպում ես, ու շատ վտանգավոր տեղերի աշխատանքները իրականացնում, դժվար հասանելի տեղեր։ Մեծ քույրիկին 13-ամյա աղջնակին էլի մցրել էր հաստ ծառի տակ, որը որ էլի գետի մեջ ընկած էր, ու ավազով ծածկել էր։ Տեղեր կար 5 անգամ, 6 անգամ նայել եմ։ Ու փաստորեն ավազի տակ, հետո մեշոքներ բան, եկել էր ծածկել էր, ավազի տակից կարեցա գտնեմ։ Շունչ սպայելով իջնում փորում էի ավազի տակից։ Բալիկին հանի։ Գնացել հաց ուտելու։ Ներերին որ էթան երեխեք հաց ուտելու տեիցին կորը։ Դրանցա վր ես ազդում ահավոր։ Երեխեք շատ եմ հանում։ Երեխեք եմ հանը, երեխա եմ հանը, ասենք իրա տոտիկների կուկուի ոտի չապ հայել է։ Տնից էլ են գերա պրոստեսի։ Հերոսի բան չկա, ուղղակի մարդ պետք է խղճով ապրի։ Էդի ես չեմ անում, էդի սիրտս անում։